Բաղդաշան դատան մասում կատարենք հավանավորման հիմքերին նշվածով պայմանավորված գտնում ենք, որ միջդատական վարորդի ընթացքում Մեղադյալի ներկայացման տանակի ժամկետը երկարաձգելու մասին որոշում կայացնելուց ի վեր որևէ իրական հանգամանք չի ստեղծվել։ Բաղդաշան դատան նշված կապակցությամբ հարկ է փաստել, որ 25 թվականի դեկտեմբերի 13-ին Երևան քաղաքի առաջացան քարոզության քրեական դատարանի կողմից որոշում կայացնելիս դատանը համամիտ է եղել վարորդ իրականացնող մարմնի այն մտաբախության հետ, որ Մեղադյալը ազատության մեջ մնալու դեպքում չի կատարի քրեական դատավորության օրենսգրքով կամ դատանի որոշմամբ իր վրա դրված պարտականությունները։ Բաղդաշան դատան հարկ է համարում արձանագրել, որ սույն փուլում ևս ազատության մեջ մնալու դեպքում Մեղադյալի կողմից քրեական վարորդին խոչընդոտելու, այդ թվում ապահովման գործընթացին ապօրինի միջամտելու, իր վրա քրեական դատավորության օրենսգրքով դրված պարտականությունների չկատարելու հավանականությունը բարձր է։ Նման եզրանկման հիմքում ընկած են հետևյալ հանգամանքները։ Սույն քրեական գործը գտնվում է դատաքննության փուլում, դեռևս հետազոտված չեն առանցքային նշանակություն ունեցող ապացույցերից։ Գործով անցնում են անձին, ում հետ Մեղադյալը գտնվում է որոշակի փոխհարաբերությունների մեջ, մասնավորապես եկեղեցական կանոնների վրա հիմնված եւ արդեն իր ձևավորված կանոն հարաբերություններ, այն եկեղեցական կանոնակարգով հաստատված վերադաս հոգեվորական։ Մեղադյալի մեղսագրվում է մեկից ավելի ենթակեր հանցանքի կատարում, այդ թվում է ծանր հանցանքի կատարում։ Մեղադյալի մեղսագրվող հանցագործությունների բնույթը, վտանգավորության աստիճանը, այդ թվում նաև հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, ենթադրյալ կատարման եղանակը, սպառնացող հնարավոր բաժի խստությունը, մասնավորապես վերջին ինքնիվս այլին մեղսագրվում է ծանր հանցագործության կատարում, որի համար պատիժ է նախատեսված բացառապես ազատազրկման ձևով 4-ից 8 տարի ժամկետով։ Միաժամանակ հարկ է փաստել, որ թե միայն հանցագործության ծանրության աստիճանը չի կարող ինքնին հիմնավորել ազատությունից զրկելու անհրաժեշտությունը, սակայն Մեղադյալին վերագրվող հանցավոր առարկների բնույթի վտանգավորության աստիճանը ունեն էական նշանակություն նրա հետագա վարքագծի հավանականությունը կանխորոշելու հարցում։ Բացի այդ, Բաղդաշան դատան հարկ է նկատել, որ քրեական դատավարության օրենսգրքի 116 հոդվածի 2-րդ մասում թվարկված Մեղադյալի հավանական գործողությունների մասին հետևությունները չպետք է հիմնված լինեն ոչխարամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե արդենից պետք է հիմնված լինեն ոչխարամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե արդենից կատարված գործողությունները հավաստող ֆակտերի վրա։ Ապրելով վերօրյալը արձանագրում են, որ գործում արդեն փաստական տվյալներ, որոնք բավարար են հիմնավորելու Մեղադյալին սույն փուլում անազատության մեջ պայելու անհրաժեշտություն եւ արկա չէ այնպիսի հանգամանք, որի դեպքում կհիմնավորվի առավել պիտանի խափամիջոց կիրառելու անհրաժեշտությունը։ Այլ կերպ կոնկրետ դեպքում այլընտրանքային խափամիջոցները պիտանի չեն հետապնդող նպատակին հասնելու համար եւ իզորու չեն հակակշռելու Մեղադյալի ոչ իրավաչափ վարքագծի դրսևորման ռիսկը, հնարավորություն տալով ապահովելու նրա անձնական ազատության իրավունքի եւ վերջինի մասնակցության գործի պաշտպանության հանրային շահի միջև արտադրացի առասարակշռությունը։ Հետևաբար գտնում ենք, որ Մեղադյալի նկատմամբ կիրառված խափամիջոցը անհրաժեշտ է երկարաձգել ևս 3 ամիս շարունակ։ Բաղդաշան դատարան ըստ այո, քանի որ իմ կողմից նախորդի նշված հանգամանքների մասով նշեցի եւ ողջ կատարեցի Երևան քաղաքի առաջացան քննության քրեական դատարանի կողմից դեռևս 25 թվականի դեկտեմբերի կայացված դատականակները նշեցի, որ կուսակցության հանգամանքների փոփոխում տեղի ունեցել, հետևաբար ամբողջացնելով վերօրյալը նշում ենք նաև ու նաև այլ պահպան։ Հասկանալի է։ Հարգելի